Բարև բոլորին։ Ինչպե՞ս եք։ Ես գնում եմ վճարում անեմ էքսպոյի համար ու մասնակցելու եմ այս շաբաթ կիրակի օրը, քանի որ ուզում եմ մասնակցեմ, բանը, տոնականը, տենց ամսի 15-ը, 16-ը Մեքսիկայի անկախության օրերն են, հա, 15-ի գիշերը ու 16-ը, տենց։ Այսքանը։ Հիմա այսօր չորեքշաբթի է, գնում եմ և վճարումը երևի ուրբաթ օրը կգնամ կանեմ։ Հիմա տանում եմ ուղղակի դիմում հանձնեմ։ Всё, ես վերջացրեցի։ Ընդամենը իրան եմ հանձնում, պեչատում ա ու վերջ։ Սպասում եմ ավտոբուսին, որ գա։ Սա բազար ա դրած։ Bueno. Հագուստ, հենց ինչ-որ ամեն ինչ ծախում են, նայեք, հագուստ կասես ընտրում ես, արդեն հագած, բան։ Vale 80, vale 80, vale 80, rivese. Գոռում են, համեցեք, համեցեք։ Quiere, nada más salió un Wrangler en 30. Գինն են ասում, որ էս ինչքան արժի իմ հագուստը, գոռում են ամեն անկյունից։ Ուտելիք, առանց ուտելիքի անհնար է Մեքսիկայում։ Նայեք, բարձրացել են սեղանի վրա, ու տենց գոռում են, նայեք։ Ya tengo hambre. Այ, ու սենց շարունակում ա փողոցով երկար։ Շորս բարձրանում ա։ Բայց ես հիմա ուրիշ տեղ եմ ուզում գնամ։ Կարայ ուղիղ շարունակեի, հիմա ուզում եմ գնամ այդտեղ։ Ստեղից եմ առել կոշիկներս հարսանիքի։ Ստեղից եմ ավտոբուս նստում։ Էսի միակողմանի փողոցներ են, էս նեղ փողոցները։ Ես էստեղ եմ ուզում գնամ։ Պալատկա եմ ուզում, այդ պալատկան պետք է 2,3 լինի մետր, իմը 3,3 ա։ Տենց այդքան էլ գորշ չեն, կարող են խնդիրներ առաջացնեն։ Այստեղ նայեք ծախում են, բայց չգիտեմ սպիտակ գույնի են ուզում տենակ ունենան, թե չէ։ Չունեն, կապույտ գույնի ա, շաբաթ օրն ա գալու, բայց սպիտակ են ուզում այգում։ Ու ավելի թանկ ա, այդ 2,3-ի վրա ավելի թանկ ա, քան թե 3,3-ի վրա ավելի մեծ ա, ու այնքան թանկ ա։ Всё, ես տանն եմ։ Էս եկավ էլի գիրկս։ Նստում եմ, գալիս ա գիրկս։ Պասի։ Ահա։ Եկար, օքեյ։ Վայ, մեր բազարն էլ տեսաք, այս բազարը շորերի բան, տենց էժան, տենց դնում են երեքշաբթի, չորեքշաբթի օրերը։ Հա, տենց շատ ուժեղ արև չկա, բայց այնքան շոգ ա տոթը։ Ինչ ես ուզում, մի էլ, օխ։ Տենց մի քիչ կոֆեի թողել, խմեմ։ Չունեին վրան։ Ավելի ճիշտ, կապույտ գույնի ա գալու, կապույտ գույն, ինչի սա պետք։ Սպիտակ են ուզում։ Գոնե սեռի էր եղել կամ մաշկագույն, մարմնագույն։ Օքեյ, ես մի քիչ շունչ քաշեմ, փոխվեմ ու գործեմ, քանի որ, նու, այստեղ զակազներ էլ ունեմ, բայց մի տեսակ չեմ կարող տրամադրվեմ։ չգիտեմ։ Սենց գլխարկներ եմ գործել, մեկ, մի հատը գործում եմ, երկու, էսի էլ գործում եմ։ Всё։ Գնացի։ Ինչ ա եղել։ Հələ սրանց ավիրել են այնտեղ նորից։ Ուրեմն այստեղ տիկին Նանսին իր բաները թողել ա։ Նոյեմբերին գալու են, պարզվում ա, հոյ, սրանց հաչալը։ Եվ այստեղ ես դդում ունեի, հիշում եք, մի հատ դդում կար խոհանոցից վրա, սերմերը, ավելի ճիշտ ոչ թե հանել եմ, այլ միանգամից լցրել եմ, այստեղ փչացել էր, ու նայեք ինչքան դդում ա դուրս եկել։ Էս սրանց մեջ, այնտեղ էլ եմ ուզում, մի հատ էլ դդում կա մոտս, մեկ էլ այստեղ, էս ցելոֆանի մեջ չիլիներ են, կարծեմ բուլղարական պղպեղ ա, չեմ հիշում ինչ չիլիներ են, լրիվ լցնելու եմ, լենկոմ արա, լցնելու եմ տենց միտեղ, սենց ինչ-որ միտեղ եմ լցնելու, որ լինեն, էս հողը լավն ա, էլի, տենց, հուսով եմ կլինի։ Էս էլ իմ օրխիդեաների բաներն ա, տենց հիմա դատարկ են մնացել, բայց հող ա պետք, էստեղ որ տանեմ, ուղղակի ներքևը ցանեմ, չի լինի, էլի, էստեղ Մեքսիկայի հողը լավը չի։ Նայեք, ինչ լրիվ սենց ամբողջ այդ դդումի կորիզները լցրել եմ սրա մեջ։ Էս էլ մարակույա ա, տիկին Նանսին ա դրել, ու նենց, նայեք, այնտեղ էլ եմ մտածում ինչ-որ արանք ինչ-որ բան լցնեմ։ Տենց, էսը չգիտեմ էս ինչ ա, ճիշտն ասած ծաղիկ ա երևի։ Այստեղ էլ մի բան կա, որ չորացել ա, կարելի ա ինչ-որ էլի բիբար կեսը ստեղ ցանել, կեսը այնտեղ։ Տեսնենք։ Հիմա ես մտածում էի դուրս չի գա, բայց նայեք ինչքան ա դուրս եկել, որ դդում ենք ուտելու։ Հուսանք պտուղ կտա, կամ էլ ծաղիկ իր, այստեղ ծաղիկն էլ են օգտագործում, տապակում են։ Հիմա այնտեղ ուզում եմ դդումը ցանեմ, մեծը այնտեղ, իսկ այստեղ բիբարը։ Սենց ուղղակի թափում եմ։ Էյ, ո՞ւր ես մտնում։ Էսի դու չես ուտում, հելենկոմ, գորդիտո։ Էս մեկը էստեղը, էստեղինը պարզվում ա բիբար չի, ինչ-որ, չգիտեմ, մի թվի ռամաշկա եմ յանի չորացրել, բայց թափում եմ, լավ չի ոնց որ։ Հելենկոմ արա, հելե գնա, գորդո։ Խոսքով էսի թափելու եմ։ Էստեղ էլ հեսա բան անեմ։ Էսի իրանց ուղղակի ոնց որ մյուսն եմ արել։ Սենց իրանց տրորելով արա, խորքերն եմ տանում, հողը բերում եմ սենց։ Հավայ, ուրիշ տեղ եմ ցույց տալի։ Սենց հողի արանքներն եմ գցում, սենց։ Всё։ Վերջ։ Բայց ես բիբար էլ ունեի, չեմ հիշում ուր եմ դրել, հələ վերջերիս արանքները նայեմ, տնեմ։ Իրանք նոյեմբերին գալու են կեսրարենքս։ Մենք ասել էին, որ չեն գա, տենց։ Բայց դե քրս ասում ա, որ նոյեմբերին գալու են, բայց դեմ չի լինի տիկին Նանսին։ Այդտեղ կանաչ լոլիկ էր մեքսիկական սոուսների ցանած, բայց չորացել ա։ Հերիք ա էսի։ Всё, ջրել էլ պետք չի, հողը թաց ա, անձրևներ գալիս ա։ Տենց։ Մի ձեռով շատ անհարմար է, ժողովուրդ։ Всё։ Բայց տենամ որտեղ եմ դրել բիբերները ու բերեմ ցանեմ այնտեղ, այն մյուսի մեջ։ հանգստա։ Ուրեմն, հələ հանգստացի։ Վա։ Ուրեմն, այստեղ նաև ունեմ սեմիչկի որդվից։ Մի քանի հատ պահել եմ, որ ցանը։ Այստեղ էլ բիբար է հիշելով։ Այո, նայեք, ես իմ տատերի թոռն եմ։ Okay, էսի ցանեմ, բա էսի որտեղ ցանեմ։ Էս մարակոյայի հետ, չթափես։ Մարակոյայի հետ սեմիչկը ցանեմ, կլինի։ Էսի ուզում եմ լցնեմ էստեղ։ Ես էլ զբաղվեմ գյուղատնտեսությամբ արդեն այստեղ, բայց իմ բալկոնը որ լինի, այ այնտեղ, ժողովուրդ։ Չէ, փռած բետոն իրեն ասկիներն ա փռել։ Այ այնտեղ ու Սալմոյն էլ է, նայեք։ Մեր սենյակը նայեք դրսից։ Ու այս ծառի հետևը մեր զալն ա լինելու։ Նայեք, այստեղով մտնելու ենք ու ներսից սենց գնալու ենք խորքը, այնտեղ արհեստանոցն ա ծառի հետևը, այդ արհեստանոցը դուրս ա գալու, որտեղ մեր զալն ա լինելու։ Ու այդ զալի վրա բանը, բալկոն ա լինելու, էլի սենց հարթ բալկոն ա լինելու, այնտեղ ուզում եմ նորից ինչ-որ տենց ինչ-որ բաներ ցանեմ, իսկ այստեղ ավելի շատ ծաղիկներ եմ ուզում, վերևը ծաղիկներ լինի, իսկ այնտեղ մեկ էլ խաղող եմ ուզում, ժողովուրդ, ես տոլմի թուփ ունենամ։ Չգիտեմ ինչքանով ա հնարավոր, բայց դե, էս ծառը լավ մեծացել ա։ Մի խոսքով, այդ զալի հետև, էսա որ իջնեմ, ցույց կտամ, զալի վերևը, I mean, զալի վերևը հարթ տարածք ա լինելու ու այդտեղ ես ուզում եմ վարուցանք անեմ, սենց ասած։ Իսկ այստեղ ծաղիկներ։ Ուզում եմ սիրուն սեղանիկ դնեմ, ուզում եմ համակ ունենամ և տեսնենք, կամ չգիտեմ։ Այնտեղ փոքր, էս փոքր սենյակի սալոն, որտեղ որ ա, էս փոքր հատվածում լվացքի մեքենա բան ա լինելու, էս քանի որ պատրաստ չի, նայեք, բաց ա վերևը։ Այնտեղ հիմա մենք որ լվացքի մեքենա դնենք, լրիվ կթրջվի։ Դրա համար այդտեղ պետք է փակվի։ Էլի կտուրը մի քիչ են կողմ տանելու ա բետոն, ու էս ներքևը սենց պատ ա, նայեք, այստեղ որ էս բաներ, սյուները կան, մինչև այդ հատվածը պատ ա դնելու, որ փակ լինի կողքերը ու անձրև բան չմտնի, էլի։ Այստեղ մեր սենյակն ա, այստեղ Սալմոնը, այնտեղ դիմաց նորից սենյակ կա, իմ աշխատանքային սենյակն ա լինելու, և բալկոնում էլ էլի մի փոքր, այս զալի վրայի բալկոնում մի փոքր հատված լինելու է, որ բետոնը տեղ աշխատի, տենց, այնտեղ ինչ-որ չափով բաց ա լինելու, քանի որ ինքը ներկերի հետ ա աշխատում, տենց փակ տարածք չլինի, էլի։ Էսա որ իջնեմ, ներքևից ցույց կտամ։ Այսօր մեր հոսանքը գնում գալիս է, գնում գալիս է անձրևներից, այնտեղ շոր ունեմ փռած հանեմ, բայց սեմիշկան երևի ստեղ մի տեղ ցանեմ։ Տեսնեմ որտեղ կա հող, ազատ տարածք, ցանեմ։ Նայեք, այստեղ արհեստանոցն է, էսի մեր տունն է, էսի այն աշճանների կողքի պատն ա փայտ, որ ժամանակավոր սենց փայտից ա ու պետք է հանվի։ Էս ցելոֆանով ծածկել ենք, որ ջուր չլցվի, հա, տենց։ Էսի հանվելու է այս պատը, էս արհեստանոց էստեղից հեռացվելու է։ Այդպես ա պլանները, չգիտեմ, ինչքանով երբ ա ստացվելու իրականացնել, կամ արդյոք ստացվել ա թե ոչ, մի խոսքով։ Բայց այստեղ մեր զալն ա լինելու, էս զալի վերևը բան ենք անելու, բալկոն ենք դնելու, հա, այնտեղ, որտեղ կոնստրուկցիան պրծնում ա, այնտեղ շարունակվելու է, էլի սենց, ու վերևը տենց բալկոնանման հարթ տարածք ա լինելու, ես իմ կանաչեղեն ունենամ, բիբար, պղպեղ, չգիտեմ, նույն բանն ա։ Okay։ այդպես աստիճանները ներսից է լինելու, որ նույն աստիճանները ոնց որ հա վերև բարձրացող աստիճաններ ունենալու ենք դրսից։ Այստեղ որ մենք բալկոն ունենք։ Այս այստեղով բարձրանում ենք, նայեք, էսի դուռը։ Այստեղով բարձրանում ենք բալկոն, երրորդ հարկ։ Այս այստեղից ոնց որ աստիճաններ ենք դնելու, որ բարձրանանք երրորդ հարկ նորմալ ձևի մարդավարի, այլ ոչ թե, չգիտեմ, Մաուգլի ռեժիմիացրած։ Okay, դրա համար պետք է մի քիչ համբերություն։ Այս սեմիչկանը որտեղ ցանեմ ես։ Այստեղ էս ինչ վեդրո է։ Այստեղ ասոր ոնց որ հող է, ավզոտ։ Ինչպես այդտեղ ցանեմ։ Դրանք դուրս կգա թե չէ։ Տեսնենք, տեսնենք։ Ցանեցի, մի քիչ լավ չի մտնում հողի մեջ, հուսանք նորմալ ցանելու հող է։ Խոտեր էր աճել, հանեցի, մի խոսքով ծածկվելու են իրանք։ Всё։ Գազին կարտոֆիլ եմ դրել, որ խաշվի, պյուրե սարքեմ, մեկ էլ ձուկ եմ ուզում տապակեմ, բայց քանի որ լույսերը գնում գալիս են, չգիտեմ։ Մուտի, մուտի։ Всё։ Ուրեմն նայեք, իրանք այստեղ տունիկներ ունեն։ Ու մի քանի հոգի ասել են, որ լավ չենք պահում, լավ պայմաններում չեն, բայց այստեղ ավելի լավնացնելու ենք էլի, տենց դեկոր ենք, ուզում են սենց կտուր սարքեն, չեն սիրում։ Հələ այս կողմ արի, արա դու, ընկնելու ես։ Չեն սիրում մտնել իրանց տունը։ Ինչ անեմ։ Okay, ժողովուրդ։ Ես այստեղ քունջութ եմ բովում։ Վաղուց է հանել եմ, որ բովեմ, քանի որ ես բոված եմ օգտագործում։ Ինչ եմ անում, մոռացել եմ, ավելի ճիշտ ոչ թե մոռացել եմ, չի ստացվում։ Էսի վերջապես մաքրեմ այս բանի երեսը, խոհանոցի այս սեղանի վրա։ Այս Ռոսի տված ամաններն էլ դեռ չեմ լվացել, պատճառը այն է, որ տեղ չունենք դնելու, մտածում ենք, որ որտեղ եմ դնելու այդ ամանները։ Էսի երևի հերիք է, անգամ որ սենց Ռոսառաստա կիանեսա։ Բետոն եկավ։ Տենց։ Էսը հացուտենք, կարտոֆիլի պյուրե եմ սարքել, մեկ էլ ձուկ եմ air fryer-ի մեջ դրել։ Այսօր բախտս բերեց, այսօր քանի անգամ հոսանք գնում գալիս է, գնում գալիս է, ու լավ է, այս չանջատվեց։ Չնայած մի պահ գցեց, բայց մեկը։ Okay, ես անցնեմ մյուս գործերին, էսի անջատեմ արդեն։ Всё։ Եվ հաց սարքեմ։ Ինձ այստեղ AliExpress-ից փաթեթ ա եկել։ Հաջորդ փաթեթը էսի ոնց որ են կոսմետիկաներն են, որ բանը, որ անհայտ ա, ու չգիտեմ, հիմա բացեմ, թե հաց ուտեմ, բան նոր հանգիստ բացեմ։ Սրան նայեք։ Ստեղ էս ադյալը դրել եմ։ Ինչ է, բամբասում եմ քեզանից։ Այ, իմ սիրուն աղջիկ։ Էս մեկն էլ մի հատ ուրիշ սիրուն աղջիկ ա։ Նախցուն ես, իմ նախցունները։ Ձեն ես միել։ Ացի։ Ացի լացար։ Լրիվ լացար ես դու, հա, հա, ասա բարև ձեզ։ Բարև բոլորին, այք ինչ սիրուն է, իմ սիրուն ացուկներ ունի, իմ սիրուն քիթիկ բերան ունի, իմ սիրուն թարթիչներ ունի մելը։ Հա։ Իմ գոնջ, իմ ացիկ, իմ լացար։ Հա։ Նայեք ինչ սիրուն ացուկներ, թարթիցներ ունի ինքը։ Ոխ, ուտի մի երկու կիտիկը։ Okay, հաց ուտենք, հետո հանգիստ սրտով բացեմ էսի։ Սպասում եմ նաև փիսոների մի հատ ձեռնոց եմ, որ մազերը հավաքեմ, էդի եմ պատվիրել։ Մեկ էլ երեկ չի առաջի օրը մի հատ սումկա եմ պատվիրել AliExpress-ից։ Իմ համար AliExpress-ը ավելի հարմար է, ժողովուրդ, քանի որ Temu-ն պետք է ինչ-որ մինիմալ, ոնց որ հասկացա, մինիմալ գումար ունենաս, մի 7-8 հազար դրամի կարգ է, այստեղ չգիտեմ ինչքան է, մի 600 պեսոյի կարծեմ, որ կարանաս ինչ-որ մի բան պատվիրես, բայց ես այդքան տենց հավես չունեմ։ Իմ համար ավելի հեշտ է հատիկ-հատիկ պատվիրելը։ Այդ ձև ուղղակի պետք է ուշադիր լինել, թե shipping-ի գումարը ինչքան է վերցնում։ Օրինակ, այս պայուսակը կարծեմ 30 քանի պեսո էր, պլյուս 45 պեսո shipping-ը և 75 պեսոյի կարգի, տենց մոտավոր 80 էլ չէր, այդ պայուսակը գալու է, ինքը տենց էս 75 պեսո գցենք, այստեղ անում է համարյա 4 դոլար։ 4 դոլար, տենց 2000 դրամից քիչ գումար եմ տվել։ Այդ պայուսակը շատ սիրուն պայուսակ է, որ գա անպայման ցույց կտամ։ Okay, Բետոյի հետ բացելու ենք փաթեթ։ Տեսնենք ինչ ա եկել։ Это сюрприз, окей? Sí, como paquete sorpresa. Mascarilla. Sí, սի դեմքի մասկա է։ Կոլագեն։ Ինչ ա անում, anti-aging, բան։ Տարիքային, հա, տենց։ Ես, էս բալզամ ա շուրթերի համար, para los labios. Բալզամ ա para los labios. Sadoer էսի ֆիրման, էսի էլ Bioaqua ֆիրման։ Օ, ինչ հավես։ Էս ինչ է։ Hair wax։ Դեմքի, մազերի ինչ-որ wax ա։ Cera, papel. Cera? Pero ¿cómo se usa? Էսի ոնց որ ինչ-որ մազերի համար։ Էսի hand cream, ձեռքի կրեմ։ Eye cream։ Էս էլ աչքերի համար է, para los ojos կրեմ ա, ես, ժողովուրդ, ես, որ սենց Աստված լսում ա, es que yo quería eye cream, ես ուզում էի աչքերի կրեմ առնեմ, աչքերի տակի։ Եվ վերջ, այսքանն է։ 1, 2, 3, 4, 5, 5 պրոդուկտ, son cinco cosas։ Էսի կրեմ ա, էլի նույն ֆիրմայից, մասկայից, son mismo de marca։ Եվ էսի դե աչքերի տակի կրեմ ա, que ponen debajo de los ojos։ Rice roll, բրինձի հիմքով։ Arroz. Sí. Ասի։ Para las arrugas. Սենց։ Ասամ ալերգիա չի։ No sé, yo no tengo arrugas. Ասում եմ ես բան չունեմ, ինչ է, կնճիռներ չունեմ։ Solo para arrugas es para. A ver, así es. ¿Cómo? Escribir lunes. Se siente suavecito. Ես ուզում եի աչքերի տակի գրեմ։ Տենց todo, por todo eso pagué 49 pesos. Այսքանի համար 49 պեսո եմ վճարել։ Էս էլ, էլի, չէ, էսի կոլագենով կրեմ ա ձեռքերի համար։ ¿Quieres? No. Հավես է, լավն է։ ¿Cuánto pagarías, por ejemplo, por si compras de la tienda? Este, más, ponle, este, La tienda china como unos 50, 50, ponle 60. Estos unos Igual, 50, sí, 50, 100 50. Peso. Este pone unos 30 pesos. Այս ոնց որ բալզամ լինի մազերի համար։ Costco ինչ-որ մազերի որ ձև տա։ Էս էլ։ Es que salen muy barato las cajas, pues se puede pedir más cosas. Էս էլ իմ նոր կոսմետիկան, բանը, մի հատ էլ սպասում եմ, այդ ասեցի ինչ եմ սպասում, որ կա ցույց կտամ։ Էս էլ բրուշների։ Huele de miel. ¿Para los labios resecos o cómo? Չորացած շուրթերի համար։ Muy bien, շատ ուրախ եմ։ ¿Cuánto contaste? 215. Մի 255 հազար դրամի կարք է, բայց ինձ թվում է ավելի շատ կարա լինի այս պրոդուկտները։ 250։ Okay։ Всё, գնացինք։ Ողջույն բոլորին, ես նորից դուրս եմ գալի։ Այս վլոգը երևի մենակ բանի մասին է լինելու, գնալ օֆիսներ, բանը, դիմում ներկայացնել, հետո հաջորդ օրը նորից գնալ օֆիսներ, որ վճարել։ Այո, ես գնում օֆիսներ, քանի որ վաղը, այսօր վաղն ա տրված, որ վայ, էսի ունեմ եւ բալանի ունեմ։ Այսօր վաղն ա տված, որ վճարում անենք, վաղը չեմ կարա, քանի որ բանը, զբաղված եմ լինելու։ Գնամ գամ, թե թողնեմ, կեր լցնեմ մի քիչ սրանց։ Չնայած հեսա հետ եմ գալի։ Լսենք։ Չեք պատկերացնի ոնց եմ ալարում։ Այստեղ պետք է գնամ, գումար վերցրել եմ, բանալիս։ Ստեղ ա։ Всё։ Ոնց որ ուզում ա անձրև գա։ Ես էլ անկապ սենց եմ, որ вообще հավես չունեի գալու։ Եկել եմ, վճարեցի, սպասում եմ բանը, սպասում եմ տրանսպորտը գա, գնամ տուն։ Քիչ էր մնում ջղայնանայի, լուրջ եմ ասում, բայց մի պահ ջղայնացա։ Այդիս եմ մոռացել, փաստաթուղթս մոռացել եմ տանը։ Ոչ մի անգամ չեն խնդրել, այս անգամ այդ կինը սենց անում։ Նոր ես, կարաս ID-դ փաստաթուղթ ներկայացնես, ասի տանն եմ մոռացել։ Ասեցի, ես նոր չեմ, անցած անգամ էլ եմ մասնակցել, մի խոսքով արխիվի մեջ նայեց, ասեց, հա, օքեյ, տեսավ ազգանունով, տենց նոր չեմ։ Նորմալացուցի, որ այսօր եմ եկել, վաղը չէի կարա գա, դրա համար այսօր եմ եկել։ Դեպի։ Ոյ, չգիտեմ։ Всё, պրծա գնա։ Գնանք, սպասենք շաբաթ կիրակի։ Արդեն գալիս է ավտոբուսը։ Չէ, ժողովուրդ, ուրեմն վճարեցի վերջապես ու սպասեմ այդ օրվան գա, գնանք մասնակցենք։ Ուրեմն, ինձ ասում է այդ կինը, փաստաթուղթ ներկայացրեց, թողել եմ փաստաթղթերս տանը։ Բայց սա դաս լինի ինձ, որ միշտ հետս վերցնեմ։ Բանը, ասի, չէ, լավ եկել ես նկար չունես, ասի, ոչ։ Ասի, նախորդ անգամ մասնակցել եմ, մտածես նոր եմ, նոր մասնակից եմ։ Ասի, ոչ, ես անցած անգամ էլ եմ մասնակցել, ինձ ճանաչում են այստեղ, ուղղակի որոշ ժամանակ չեմ մասնակցել, բայց մասնակցել եմ սկզբից միշտ։ Ու բանը, նայեց արխիվը, նու իրենց բանի մեջ, այնտեղ անունս ոչ թե համացանցում ոնց որ գրած է, այդպես են գրում՝ A N I E, իսպաներեն ասեցի A N E I E, ասեց ասած։ Իսկ իմ անունը անձնագրիս մեջ սովորական A N I, A N I։ Այստեղ մի քանի կում կոֆե ունեի, խմեմ, ու ինձ այդ էքսպոյի այդ մասնակիցներից մեկը, որ ֆրապեն է սարքում, ասեց զանգեմ, խոսանք, ինքը ինձ ասել էր, որ ուզում է իր աղջկան անգլերենի դասընթացներ, տեսնեմ ինչ է խոսում, ես էլ մի ժամ է երևի այնտեղ դեկոր կնգա հետ խոսում ենք, զրուցում ենք տենց։ Տենց երեկ արագի մեջ էս սրտիկն եմ գործել, սենց, բայց մի քիչ պետք է էլի ուրիշ ձևի անեմ։ Սենց մի քիչ ներքև անեմ կանաչը, որ հավասար լինի գույները։ Սենց։ Լավ, ժողովուրդ, ես տեսնեմ այդ կինը ինչ ա ուզում, արդեն կհանդիպենք մյուս հատվածում։ Ուրեմն այստեղ ցանց ա դրել դեկորս, ես գլխի գցեցի, որ կարա էսի դնի, քանի որ այնտեղ էս պատին էր, նայեք, հիշում եք, որ այստեղ շորեր կար կախած վաճառքի համար։ Ես ասեցի, հանի, մեկը չի օգտագործվում ու տենց արդեն չէր էլ վաճառվում շորերը, իսկ կարելի է լրիվ հանել։ Ես թվում է լրիվ կհանի։ Ու այստեղ հիմա ծածկում ա, որ ներսը բան լինի։ Վերևը ինքը շունիկ ունի, մանչան, սև շունիկը, չգիտեմ ովքեր շուտվանից հետևում են, գիտեն, որ մի քանի անգամ բարձրացել ենք, որ կեր տանք իրանց։ Ու բանա, երկու շունը ավելի շատ կանելան, որ բանից բերել ենք, արհեստանոցից բերել ենք, բանա անում, հարձակվում ա մանչայի վրա, ու հələ նրա վիճակը։ Ու դալան էլ ոնց որ քոփի անում բանին, կանելային, ու գզում են։ Նոր մի քիչ առաջ իրար բաժանեցին, էլի հարձակվել են մանչայի վրա, վիզը բացել են, տենց արյունոտվել ա, հիմա ոնց որ տենց որոշեցինք ներքև բերենք։ Այնտեղ ուզում ենք կանելային վերևը դնենք, այն էլ լարեր կա, էդի սաղ գզելու ա, այդ բան, ինտերնետի լարերն ա տենց անցնում, այնի ամեն ինչ կրծում ա։ Դրա համար ասեցի ավելի լավ ա մանչային բեր էստեղ, սարքենք հատվածը, ոնց որ փակ լինի ներսի հատվածը, ծածկի տակ լինի, գորդիտոյի հետ լինի, իրանք երկուսն էլ պուճուր շունիկ են, ու բանա։ Ուշադիր կլինենք, զգույշ կլինեմ, ես էս մյուս դեկորս կնոջ կասեմ, որ զգույշ լինեն, բերել ենք, այստեղ կլինի էլի, տենց, իրանց հետ չի լինի, տենց վերևը։ Այդ կանելան տալիս շունն ա, պետք ա, չգիտեմ, ինչ-որ մի բանով աջակցի, տենց տեսնենք ինչ ենք անում, հələ թող բերի այստեղ, մեղք ա, էլի վերև անընդհատ հարձակվում, գզում են, հետո կերևա մի բան։ Այս Այստեղ լվացքի մեքենա կա ծածկած, տենց ծածկել է, որ անձրևներից պաշտպանի։ Տենց։ Ասի մեր զալի հատվածն է, բայց հələ չենք օգտագործում, սա բանանիկ։ Գնացքն է անցնում։ Այստեղ էլ կա բանան։ ¿Eh? Sí, mira que eso aquí. ¿Atacaron a Mancha? Este, Dala y Canela, este, atacaron a Mancha y queremos cerrar a Mancha aquí porque le cortaron el cuello, este, a Mancha, mordieron. A ver cómo queda ahí con eso. Ahí está Mancha. No sabe dónde está. Mancha. Mira. Le digo que se perdió de ver el encuentro. Sí. Vino un gordito aquí a ver y de repente voltea y la ve y se queda. ¿Tú de dónde saliste? Mancha. Վերևը գզել են, վիզը բացել են խղճի։ Մանչա, ven, Մանչա։ Ոգևորվել է էսի։ Լավ փակել ենք այստեղ։ Մանչա, hola chiquita. Մանչա։ Հա, հա, okay, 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 okay. Manchita, ven. Va a estar más tranquila aquí, ¿no? Ay, sí. Está conociendo el lugar. Mancha. Manchita, ven. Ay, mira, no puede mover mucho la. ¿Qué te pasa, chiquita? Ja, ok, cálmate, cálmate. Լավ չի քայլում. También le duele la pata, no camina bien. Sí, es que le mordió la pata. Ոտքն էլ են կծել։ Հələ սրա վիճակը։ Հələ, դու, cálmate. Ven, Mancha. Ven. Mancha.